peace can't be achieved. Խաղաղության չենք կարող հասնել Հայաստանի միակ ողմանի ջանքերով։ Իրական խաղաղության կարող ենք հասնել, եթե Ադրբեջանը նույնքեր պատասխանի Հայաստանի գործողություններին։ Դառնալով Հայաստանի վարչապետ, ես առաջարկեցի խաղաղության նոր բանաձև։ Այն է, Ղարաբաղյան հակամարտության որևէ լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի և Ադրբեջանի ժողովրդի համար։ Ես Հայաստանի առաջին ղեկավարն եմ, որ հայտարարում եմ, որ Ղարաբաղյան հակամարտության ցանկացած լուծում պետք է ընդունելի լինի նաև Ադրբեջանի ժողովրդի համար, բայց ցավոք սրտի Ադրբեջանի նախագահը չարձագանքեց իմ առաջարկությանը։ Ադրբեջանն է սկսել Հայաստանի վրա հարձակումը։ Ադրբեջանի նախագահը երկար ժամանակ ռազմական ռետորաբանություն էր բանեցնում, հայտարարելով, որ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումը հնարավոր է միայն ռազմական ճանապարհով։ Այս ռետորաբանության արդյունքում Ադրբեջանի ղեկավարությունը հայտնվել է մի վիճակում, թե ինչպես բացատրի սեփական ժողովրդին, ինչու չկարողացավ հարցն ուժով լուծել։ Արցախ անվանումն ունի հազարամյակների պատմություն։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի փաստաթղթում չի նշվում Հայաստանի Հանրապետություն կամ Հայաստանի Հանրապետության զինված ուժեր։ Այնտեղ նշված է Լեռնային Ղարաբաղի հայերի ինքնապաշտպանական ուժեր։ Նախքան հակամարտության սկիզբը Լեռնային Ղարաբաղի ազգաբնակչության 80-ից 90% հայեր էին, եւ փորձելով երկրամասը մաքրել հայերից, Ադրբեջանը սկիզբ դրեց հակամարտությանը։ Մենք Լեռնային Ղարաբաղի հետ գտնվում ենք մեկ ընդհանուր անվտանգության տարածքում։ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի մեկուսացման և շրջափակման քաղաքականություն է վարում, և ի դեպ նաև Հայաստանի նկատմամբ։ Մենք Ադրբեջանին առաջարկում ենք Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում հրաժարվել ուժի գործադրման որևէ հնարավորությունից։ Մենք պետք է պայմանավորվենք մի շատ պարզ բանաձևի շուրջ. Ղարաբաղյան հակամարտության ռազմական լուծում չկա։ Պատերազմը ողբերգությունների շղթա է հարուցում։ Այդ իսկ պատճառով մենք ասում ենք. Եկեք մերժենք և հրաժարվենք հակամարտության կարգավորման հարցում ուժի կիրառման հեռանկարից։ Խաղաղությունը ենթադրում է փողզիջում, և Հայաստանը միշտ պատրաստ էր և պատրաստ է փողզիջման։